Ծորի աղջկա հեքիաթը։ Մեթակավոր ուներ մի հատ շատ լավ տղա։ Ես տղեն դարձել էր 30 տարեկան, բայց չէր պսակվում։ Ոչ ինքն էր աղջիկ ճոկում, ոչ էլ հոր ու մոր ճոկած աղջիկներին էր հավանում։ Ես ուղացինի աղջիկ չեմ ուզում, ասում էր։ Իմ կնիկը պետք է լինի կոմ ծորի աղջիկ, կոմ ջրի աղջիկ, կոմ երկնքից իջած, կոմ էլ թռչունի ճուտ։ Հերնում էր մացերին շիվար։ Այդ տեսակ աղջիկ ո՞նց ճարեն։ Օրերից մի օր թագավորը գնաց գետի օփը մոնկալու։ Տեսավ մեծերունի անստաց, թուղթ ակերում, գիրքա կորթում, օղոտքա անում, ինքը իրան դնդնալով երգում է։ Թագավորը մոտեցավ ես ծեր մարդին, ասավ. Պապե, ես ես երգրի թագավորն եմ, մի տղա ունեմ, 30 տարեկան, չի պսակվում, ինչ անեմ, որ պսակվի, դու իմաստուն մարդ ես, դու կիմանաս ձևը, հնարավոր է իմանաս, հա, ինչ ա ասում, ինչի չի պսակվում, ինքը ինչ ա ուզում, որ չի պսակվում, թագավոր, ասում ա, որ իրա կնիկը կոմ ծառից ծնված պտի լինի, կոմ ջրից ծնված, կոմ ինչ էր ասում, յա, երկնքից ծնված, այդ տեսակ աղջիկ էլ չկա, մոցել ենք շիվար կայնուկ, ծերունին ասավ, որ տղեն լավ ա մտածում, քո տղեն խելոք տղա է, թագավոր, ուզում ա, որ կնիկը մաքուրը լինի, ես հնարքոն եմ, հեշտ ա, վայ, մենարարա քեզի մեկ հաշով ոսկի կտամ, ասավ թագավորը, ծերունին մի թուղթ գրեց, մի աղոտ կորավ ու ասա, օրես թուղթը տոր, քցի այն շիմշատ ծառի վրեն, որ ճյուղին կպավ, այն ճյուղն էլ կդրա, տորավ քցեց ծառի վրեն, թուղթը թռավ կպավ ամենաբանսր ճյուղին, դե, այդ ճյուղը կդրա, թագավոր, բա ես ո՞նց այդ ճյուղը կդրեմ, այ պապե, ո՞նց ուզում ես կդրա, այդ ա քո հարսը, թագավորը գնաց 40 մետրանոց մի հատ նարդվան շինել տվեց, բերեցին դրեցին ծառի մոտ ու գացին, որ մարդիկ գնացին, ինքը մի հատ սղոց վերցուց բանցրցավ նարդվանի վրեն, հասավ այդ ճյուղին, սկսեց կդրել, ճյուղն ասում էր թագավոր հայրիկ, սղոցը կոմած քաշա, մոտներս ցավացնում ես, աշկերիս առաջը մտնում ա, թագավորը շատ կոմած կդրեց ճյուղը ու ծառից իջավ, հիմա ինչ անեմ պոպե, ճյուղը կդրեցի, տար մեկի ջենյան, դիր ջրի մեջ, էդի կդառնա աղջիկ, թագավորը տարավ, մի խաղաղ ջրի մեջ դրեց ու ետ եկավ, մեկ էլ ետ դարձավ, ինչքան տեսավ մի հատ սիրուն աղջիկ գլոխը ջրից խանեց, ասավ, թագավոր հայրիկ, ախր ես շոր չունեմ, թագավորն ասավ, հարս ջան, դու լողացի, ես գնամ, էսա քեզի համար ոսկե կոր շոր աղեր կեմ կա, դու կհակնես, ֆայտոն կբերենք, քեզի կտանենք, աղջիկը ջրի մեջ լողանում էր, այդ աղջկան մոտեցավ մի բոշի սև աղջիկ ու ասավ, այ սիրուն աղջիկ, ում աղջիկն ես, մեր քաղաքում քո նման աղջիկ չեմ տեսել, ծառի աղջիկն ասավ, որ ինքը ծառի աղջիկ ա, շուտով թագավորը շոր կուղարկա, կհակնի կգնա կդառնա թագավորի հարսը, բոշի աղջիկը որ ես լսած, շորերը հանեց, թռավ ջուրը, սկսեց այդ աղջկան խեղդել, աղջիկը տեսավ, որ խեղդվում ա, դարձավ մի հատ նխշուն ծուկ ու լողալով գնաց, ոսկե կոր շորերը բերին, բոշի աղջիկը ակավ, հակցելող աղջիկները մնացերին զարմացած, թե թագավորը սև սոտանին ո՞նց ա հավանել, թագավորի տղեն ես աղջկան կառնի թե չէ, ինչ անեն, շորերը հակցերին տրին ֆայտոնը, շորերը որ հակցերին տրին ֆայտոնը, տարան ու այդ ղարավաղջիներից մեկը գետի օփին տեսել էր, որ բոշի աղջկան շորերն ա էդի փաթեր էր դրել էր թևի տակը ու բերել էր, թագավորը տեսավ, ինքն էլ զարմացավ, դու ծառի աղջիկը չես, իմ տեսածը չես դու, չէ, ես ծառի աղջիկն եմ, դու քո ձեռով ճյուղը կդրիր դրիր ջուրը, իմ տեսած աղջիկը խորոտ էր, շորերն ուշացրի կորևնձի սևացրեց, քո ձենը իմ տեսած աղջկա ձենին նման չի, դու ոնց որ բոշի աղջիկ ես, վահ, ախար շորերն ուշացրիք, շատ մնացի ձերի մեջ ձենս փոխվավ, մի քիչ մրսեր եմ, չես տենում, կանչին թագավորի տղին ասին, թե աշկդ լուս, քեզի ծառի աղջիկ ենք բերեմ, եկավ որ տեսավ, թողեց տանից գնաց, իրանց բաղում էր ապրում ու հնձանում էր քնում, թագավորը ինչքան տղին համոզեց, որ կա իր ակնկա մոտը, հնար չելավ, չեկավ, թագավորը գնաց տեսավ, էլի բիձեն նստացա, պոդմեց ինչ-որ իմանում էր, բ
Բիդեն ասավ, թակավոր, գործը իրա շարով կգնա, մի վրազի։ Թակավոր եկավ տունը։ Առաջվանից ավելի տխուր էր, գիտում եք, թագուհին էլ նիաթը կոխեր էր։ Այ թակավոր, իս ինչ ու ինպեր իր դու մեր գլխի, տղեն տոնից գնաց։ Անցավ մեր ժամանակ, տղեն տուն չի գալիս, Բոշի աղջիկն էլ թակավրից պահանջում է, որ իրա մարդին տուն բերա։ Թակավորն էլ գնաց բիձի մոտ ու խորուրդ հարցրեց։ Բիձեն թակավրին ասավ, մեկ էլ որ հարցդ կասա, թե մարդից տուն բեր, կասես, քեզի ծառից սղոցով եմ կդրել, համի էլ կտանեմ կտնեմ ծառին, ուրակով գլխիդ կզարկեմ, կկպնես ծառից։ Ուրակի անունը որ լսաց, էլ ձեն չի անում։ Թակավորը լավ ու գնաց տուն։ Հարսը մոտեցավ, դու էլ չլնես, քո թակավորությունն էլ չլնի, որ չես կոնում, մի տղի տուն բերես, իդ տիսոք տղի գլուխը կդրելա պետք, ոչ թե իթա անձանում պորկի իրա համար քնի։ Մի նեղացի արժան, ես քեզի ծառից սղոցով եմ կդրել, համի էլ կտանեմ, քեզի կտնեմ իմ կդրած տեղը, ուրակով կտամ կալխիդ, կպիլ քոմորից, էլի, էլի վեր արթակ։ Թակավորը որ ուրակը վերցուց, Բոշի աղջիկը մտավ իրա օթաղը ու դուռը փակեց։ Այդ ժամանակ թորչիներից ջրի մեջից մի հատ չտեսնված ձուկ բռնի։ Որոշեցին գցեն վեդրոյի մեջը, տոնեն թակավորին, թակավորը մի քանի ոսկի տա, կտանեն կոբրը։ Որ տարան թակավորը տեսավ ու ասավ. «Այս ձուկը տարեք գցեք հավուզը, թոբրի»։ «Ոչ մի թակավոր այս տեսակ ձուկ հաստատ չունի»։ Թակավորի տղեն, որ տեսավ, սիրը հարվավ այդ ձկան վրա։ «Էլ հավուզի կշտից չէր եռանում»։ Ձուկը թռնում է, թակավորի տղի գիրկը ուրխնում է, այս տղեն պոչում է, էլի գցում է ջուրը, սաղորը մի խոսքով ծկան խետ խաղում է։ Բոշի աղջիկը տեսավ, ճանչեցավ, թակավորին ասավ, որ այդ ձուկը էփեն, որ ես ուտեմ, կարող է խորոտնա։ Թակավորն ասավ, որ բերեն էփեն։ Տղեն չտվեց, ասավ, հայրիկ, որ դուք այս ձուկը էփեք, որ Բոշի աղջիկը ուտա, ես ինձ կսպանեմ։ Այս ձուկը իմ բաժինն է, քո թակավորությունից ես բաժին չեմ ուզում։ Բերին այդ բոյին մեծուկ, այդ տեսակ նոխշին, Բոշի աղջկան նշանց տվին, ասավ, ճանչնում ես այս ձուկն։ Բոշի աղջիկը վեր թռավ, ձկան փորը ճղեց ու ասավ, շուտ արեք, շուտ, էփեք, էփեք այդ իմ ղումբաշը։ Էփեցին, էփեցին, կերավ, էլի մնաց մե ղարոշը։ Թակավորի տղեն ձուկը տարավ գցեց գետը։ Ամենուր էթում էր նստում էր գետի օփը, ձուկը գալիս էր մոտը, խաղում էր, թռնում էր տղի գիրկը, տղեն պոչում էր, էլի գցում էր ջուրը։ Մի օր մի հատ պառավ, տեսավ, որ թակավորի տղեն ամենուր նստում է գետի օփը, ձուկը թռնում է գիրկը, թակավորի տղեն պոչում է, էլի գցում է ջուրը։ «Այստեղ մի բան կա»՝ մտածեց պառավը ու մոտեցավ թակավորի տղին։ «Թակավորի տղա, սիրալիր ես այդ ծկան վրեն»։ «Հա, մայրիկ ջան, իմ սիրածն է»։ «Դե գանչաթոկա»։ «Նախ շունջան լարի»՝ ասավ թակավորի տղեն։ Ձուկը թռվրալեն, թռավ տղի գիրկը։ Պառավն ասավ. «Նախ շունջան, կդառնաս ինձ աղջիկ»։ «Ես աղջիկ չունեմ»։ «Մենակ եմ, ես քեզի լավ կպահեմ»։ Ձուկն ասավ. «Կդառնամ քո աղջիկը, մայրիկ ջան»։ Տղեն տեսավ, որ ձկան նոֆասը կտրվում է, գցեց ջուրը։ Պառավը մոտը վեդրո ուներ, կոխեց ջուրը, ձուկը լավ եկավ, մտավ վեդրոն։ Թակավորի տղեն վեդրոն վերցուց, գնացին պառավի տունը։ Պառավը բերեց մի հատ տոշտ, ուղտը վեդրո ջուր լցեց, ձուկը գցեց այդ տոշտի մեջ։ Ձուկը սկսեց ուրախ, ուրախ լողալ։ Պառավը թակավորի տղին տարավ մի քունջ, փարդաշ շինեց, կոյնեցուց փարդի դևն ու ասավ. «Ինչ որ կտենաս, դու հանգարց ու հանգարց ձեն չհանես»։ Պառավը գնաց դուս, ձուկը տեսավ, տոնը մարջկա, ջրից դուս թռավ, դարձավ մի հատ նխշուն ողջիկ, տունը ովլեց, մոքրեց, էլի դարձավ ձուկ ու մտավ տոշտ։ Պառավն եկավ, տեսավ, որ տունը օվլուկա, խորթուկա։ Տղին տարավ դուս ու խոսցուց. «Հե, ի՞նչ տեսար թակավորի տղա»։ Տղեն ասավ, որ ձուկը դարձավ աղջիկ, տունը օվլեց։ «Սիրուն էր, այդ աղջկան կոռնես»։ «Ես այդ աղջկանից բացի էլ ուրիշ աղջիկ չեմ ուզում»։ «Լավ»՝ ասավ պառավը։ «Մութը որ ընկավ, կքաս»։ «Կքաս, էլի կմտնես փարդի դևը, ես աղջկան կխոսցում, էլի ձեն չանես»։ «Աղջիկը քոնն»։ Մութը ընկավ, տղեն եկավ, մտավ փարդի հետևը։ Պառավը նստավ ու ասավ. «Աղջիկ ջան, ճրակը վառա, տունը մութն է, թոլուսն է»։ Ձուկը տպրտալեն ջրից դուրս թռավ, ճրակը վառեց, կոյնավ պառավի առիջը։ «Աղջիկ ջան, ասա տենամ, դու վիր աղջիկն ես»։ «Ես»։
Ես ծառի աղջիկն եմ։ Թակավորը սղոցով կտրեց դրեց ջրի մեջը, դարձա աղջիկ։ Թակավորը գնաց շորը ղրկելու, այդ վաղ մե բոշի աղջիկ եկավ օրենձի խեղտը։ Ինքը դառնա թակավորի արս։ Ես էլ դարձա ծուկ։ Դու բերեցիր, օրեցիր քեզի աղջիկ։ Թակավորի տղին կուզես աղջիկ ջան։ Քեզի տամ թակավորի տղին։ Եկուցել արսանիքը տանեմ։ Մայրիկ ջան, ես բոշի աղջկանից վախենում եմ։ Էդ ինձիկ խեղտա։ Լավ, լավ, լավ։ Դու դարձի ծուկ, մնացածը իմ բանն է։ Օսավ բորավը։ Ես բոշի աղջկա տատը կոնեմ։ Գնաց թակավորի մոտը ոսավ։ Թակավոր, իմ աղջիկը ուզում եմ տամ քո տղին։ Դու էլ տղետ էլ տեսնեք, եթե կհավանեք տարեք, չի կհավանի, լավ, շատ բարի, թող մնա։ Եախր, իմ տղեն խողացնի աղջիկ չի ուզա, բորավ։ Թակավոր տղիդ վերցու արի։ Թակավորը տղին կոնչեց, տղին ուրախ ուրախ է, լավ։ Թակավորը չէր իմանում, որ տղին ամեն բան հայտնի է։ Տղի հետ գնացին, տուն մտան, տուն մտան, թակավորը քարացավ ու կայնավ։ Բորով, էսի ծառի աղջիկն է, իմ հարսն է, ես ո՞նց ա որ քո տանն է։ Հետ աղջկան ասավ, նախշուն ջան, եթանք մեր տուն։ Ես բոշի աղջկանից վախենում եմ, այրիկ։ Թե իմ տղին հավանում ես, ես բոշի աղջկա տատը կոնեմ։ Թե քո տղեն ընձի հավանա, ես հավանեմ, հայրիկ։ Ես աղջկանից բացի ուրիշ աղջիկ չեմ ուզի, հայրիկ։ Նոր շորերը կորել տվին, հագցրին նողշունին, բոշի աղջկան իրա շորերով հագցրին ու դուսարին։ Թակավորը հարսին ու պառավին տարավ պալատը։ Այդ վաղթ թագուհին սիրդը ուրախությունից պոդրում էր։ Թագուհին թաղին ու թակավորը պառավի հետ պսակվավ, տղեն նողշունի հետ պսակվավ։ Օխտը օր թակավորին, օխտը օր էլ տղին հարսանի կարին ու ասան իրանց մուրազին։